Պարոն գնդապետ, զորախումբը շարված է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 28-րդ տարեդարձի եւ հայ-գերմանական խաղապահ առաքելությունների շրջանակներում փոխհարաբերությունների 10-րդ տարեդարձի կապակցությամբ գումարտակիր հրատարի տեղակալ Մարսարյան։ Արյուսները գնացին, կյանքի գնով կռվեցին, մեր հողը պաշտպանելով իրենց կյանքը թռեցին։ Շունչուրքին դաշեր եղել, կռիվը մեր պապական, որ պիտի միշտ ծածանվի դրոշը մեր հայկական։ Կռվում են մեր քաշ տղերքը, ճարտալով կուր կասկադին, հայը պիտի դրոշ ծածանի մասից նարի լանջերի։ Ողջ աշխարհը կհիշի անունը քո տարեդար, թե ինչպես դու գնացիր հողիդ համար ու չեկար։ Ապարանի զավակ էր մեր Լևոնը Սարգսյան, հավերժ պարքը քո անմար, մենք կպահենք անդադար։ Գրվում են մեր քաշ տղերքը, ճարտալով դուր կասկադի, հայը պիտի դրոշ ծածանի մասից նարի լանջերի։ Go.